հա խմում այնտեղ։ Էն Նազոն էլ այնտեղ հևում էր, նոր ասեցի։ Դե հեսա մի Նազոն հատ բարձրացրել այդ բաժակով, հա, Ես չգիտեմ ով, հիմա հեսա մի հատ հայրենասիրական ստատուս կգրի եւ իր հայրենիքի հանդեպ, Արցախս, հա, մենք այս ինչպես ենք ապրում, եւ հետո կասի դե դա գործ է, ընդամենը հոնորար էի ստանում։ Վաղը կարող է Ալիևը տիկին քեզ հոնորար տա, իրա թոռան ատամնահատիկը վարելու համար անելու ես, ավելի քան վստահ եմ, որ անելու ես, որտեւ ձեր տեսակը այսպես լժե հայրենասեր, պատերի տակ հայրենասիրությունից սոցիալական ցանցերում հայրենասիրություն վնգստացող ձեր տեսակը իրականում ընդամենը փողի համար ամեն ինչի պատրաստ տեսակ է, օքեյ է, դա էլ է օքեյ։ Ձեր էթելիում լիքը փողի համար ամեն ինչի պատրաստ մարդիկ կան կանգնած, դա իրանց գործն է, իրանց մասնագիտությունն է, բայց իրանցից որևէ մեկը չի վնգստում հայրենասիրությունից, չի վնգստում բարձր, բարձր արժեքներից։